Հիմա պատկերացրեք հաջորդ դրվակը, մի տեսան, երբ գյուղի ակումբում հավաքվել են բոլոր գյուղացիները, որովհետև վերադարձել է իրեն սիրելի գյուղապետը և նա վերադարձել է Ամերիկայից, պատկերացնում ենք նման մի բան VTV եթերում։ Սիրելի համագյուղացիներ, այսօր մեր համար հատուկ օր է, այսօրը մեր հիշողություններում կմնա, որովհետև Ամերիկայից մեզ է վերադարձել մեր գյուղապետը! Ես եկել եմ Ամերիկայից։ Ես առաջին մարդն եմ, որ նստել եմ սամոլյոտ։ Ու ձեզ բերել եմ լիքը զարգացած բաներ։ Բերել եմ ձեզ USB լար, սա նրա համարա, ով որ գեղումը խելոք չպահեց, դաղելը, ասում եմ դաղելը, արե դաղելը, բերել եմ ձեզ CD, այդ ամերիկացիները այդ CD-ի վրա կինո են նայում։ Այդ չգիտեմ, որ սա հայի է։ Ամերիկայի նաշնոյ կլուբերից ձեզ բերել եմ թազա շարժում։ XP. Մեկ էլ Արմեջիկի դիվիդի։ Windows XP. Վիկտորիա Սիկրետից բերել եմ ձեզ 60 քամիջ։ Բրավո։ Ամենալավ 60 քամիջ։ Ո՞վ
Բերել են ձեզ կնոպկեք։ Ճիշտ է, հետը սև յաշի կար, բայց դե տեղ չունեի։ Կնոպկեք։ Արմեջիկ։ Ուզածիկ։ Բերել են ձեզ էպիլատոր։ Տիգրան Կարապետի չորս տարի առաջ ա բերել։ Ոչ տարի Անդերը իմ տեսածի հաշվին, ուզում եմ մեր գեղումը բարեփոխումներ մնցնեմ։ Կլուբի դեմի ֆեյս կանտրոլը, սրանից հետո ունենում ենք ֆեյս կանտրոլ։ Հա, ձեր ֆեյս կարտոլը։ Այո, այո։ Մեր կովերի սրանից հետո չենք ասելու հայրը դե, ասելու ենք տրի դե։ Այո։ Այո։ Էշերին, էլ չենք ասելու էշ, ասելու ենք էշդի։ Wi-Fi! Wi-Fi! Գյուղապետ ջան, մի հատ հարց ունեմ. Ամերիկայում հավին, ինչ են ասում հավին? Հավին? Chicken! Chicken? What does it mean, man, chicken? Yeah, man, kick his ass, man! Kick his ass, man! Kick his ass! Բարոն Գյուղապետ, բամեր համար Սոկովիչի մարկա չես բերել? Fuck you! Ինչ? Ասում եմ չկար, ջիգար! Գյուղապետ ջան, որ խնդրեմ մի քիչ մեզ ընդեղ իսկ պատմի, էլի։ Արա, մի հատ հայ տղա հանդիպեց ինձ։ Այս տղեն մտավ խանութը, սաղ թալաներեց, անաս դուրս եկավ, որ չմռնվեցի։ Այո։ Եթե մեր գուապետը։ Դե որ տենց է, եկեք սա գյուղով գնանք Ամերիկա ապրենք։ Fuck you! Ինչ։ Ասում եմ չարժ ինձ ապրել։ Բայց ինչի չարժի։ Արա ընդե այդ տղեքը դրսում իրար պաչում են, ինչ ասես չեն անում։ Ու դրանց գիտես ինչ են ասում։ Եվ որ ես ձեր աշխատավարձ ուշացնում եմ, դուք ինձ ինչ եք ասում։ Այդ դրանից են ասում։ Անդեղի խնձորները ծառերի վրա չեն աճում։ Կոմպյուտերի վրա են ու են էլ կծած։ Անդեղ շանակաշները չեն կտրում։ Այնտեղ չարժի ապրել։ Մի ամիս ամերիկաներում մման եկա։ Ոտս մի անգամ Թրիկի մեջ չնգավ։ Չորժի ապրել ընդեղ։ Թրիկ եղաշ, ինչա։ Մես ինչ էր ես տեսել։ Մեկ էլ ամենավերջում, Ամերիկայից բերել եմ նեց բան, որ դրանից մենակ ունենում ա թագավորը։ The new iPhone.